Tamana, Esa, Teh Gyuritsenkom, Azerbaijani Harapetutyunna. Հայաստանի քարտեզի մասին իր այս պատկերացումը Նիկոլ Փաշինյանը տվեց պատերազմի ավարտից մի քանի շաբաթ անց, առաջին անգամ այցելելով Սյունիք, բայց չկարողանալով Սիսիանից այն կողմ անցնել։ Մենք էլ միամտորեն կարծում ենք, թե Տեղ գյուղից այն կողմ ազատագրված Արցախն է, Ծիծեր նավանքն է ու Դադիվանքը։ Գորիս Ստեփանակերտ ճանապարհով տասնամյակներով երթևեկում ենք դեպի Արցախ կամ, ըստ Փաշինյանի վարկածի, Ադրբեջանի ինքնիշխան տարածք։ Դա նույնն է, որ Իլհամալիևը հայտարարի, թե ասենք Ղազախից կամ Դաշկեսանից այս կողմ Հայաստան է։ Որպես կանոն, Իլհամալիևն ասում է ճիշտ հակառակը, այն, որ Հայաստանի ներկայիս հանրապետությունն այսպես կոչված արևմտյան Ադրբեջան է, և իրենք մի օր հասնելու են նաև Զանգեզուր, Սևան և Երևան։ Ինչտեղ ինչքան խոստումնալից էր սկիզբը։ Պաշտոնամուտի հենց հաջորդ օրը 2018 թվականի մայիսի 9-ին վարչապետ Փաշինյանն առաջին անգամ մեկնում է Ստեփանակերտ և ուղիղ տեքստով հայտարարում, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Դա նշանակում է նոր ցեղասպանություն։ Ավելին, նա կասկածի տակ է դնում նույնիսկ փողզիջումների գնալու պատրաստակամությունը։ Փողզիջումների մասին կարող է խոսք լինել միայն այն պարագայում, երբ մենք Ադրբեջանից ստանանք շատ հստակ ուղերձ, որ Բաքուն պատրաստ է ճանաչել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այսօր Արցախի մեծագույն մասը թողնված է թշնամուն, իսկ իր ռետորիկան արմատապես փոխած Փաշինյանը պատրաստական է արցախահայերի իրավունքները Բաքվի կողմից երաշխավորելու դեպքում նրան նվիրել նաև մնացյալ Արցախը, Ստեփանակերտ մայրաքաղաքով։ Ինքնորոշման և կարգավիճակի մասին հայկական կողմն անգամ վաղուց չի խոսում։ Այդ մասին օրեր առաջ բարձրաձայնեց նաև Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, հաստատի հաստատելով, որ Պրահայում Փաշինյանն Ալիևի հետ համաձայնել է Արցախն ամբողջապես ճանաչել Ադրբեջանի կազմում։ Եվ ուրեմն, քանի գրոշի արժեք ունի արցախահայության մոտալուտ բնաջնջման կամ հայրենազրկման մասին Փաշինյանի նախազգուշացումը, եթե հենց ինքն է այդ որոշման համահեղինակը։ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև արդեն նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն։ Առհասարակ Փաշինյանի և նրա կուսակիցների ելույթները լսելիս տպավորությունն այն է, որ ոչ միայն Արցախը, այլև Հայաստանի ինքնիշխան տարածքի որոշ հատվածներ են դրված սակարկության կամ աճուրդի։ Խնդիրն ընդամենը Տավուշի և Արարատի անկլավների, Գեղաքունիքի, Վայոց ձորի և Սյունիքի բռնազավթված օղակտորների գինն է, որը պիտի վճարի Ադրբեջանը։ Գոհացում կբերի այն հայ հասարակությանը։ Եվս մի քանի երի կվերադառնա տուն, թշնամին մեր տղաների մարմինները կվերադարձնի, ուրեմն կգտնվեն նաև այդ զիջումներն արդարացնողներ։ Քաղաքացին թող ինքը որոշի, որ երեսն է ճիշտ։